Բարև ձեզ, հարգելի ակնթիռներ, հետ միջօրեի ժամը 4-ն է, Future-ին գսկսենք հայերեն լուրերը, նախ կփոխանցենք խորակիրները. Նուսրան նոր սպառնալիքներ կներկայացնի զինվորներու դեսակրությամբ։ Լիբանանին զորակցող խմբավորումը կվահանջի նոր նախագահի ընտրություն։ 240 հարձակումներ ծայրահեղական գազմագերբություններու թիրախներուն թեմ։ Գանցինք մանրամասնություններուն, լիբանանցի զինվորներ քերևարած ժաբհատըլ Նուսրա գազմագերբությունը հրապարակեց նոր դեսակրությունը, զոր խորակրեց յենթադրյալ հեղինակություն խորակրով։ Դեսակրության մեջ կհայտնվի Ալի Բազելը եւ գսկուշացնե, որ քերևարված զինվորները ազատ արձակելու համար զինվորական եւ ուժային ընդրանքներու թիմելը պիտի ունենա աղիդային հետևանքներ։ Բազելի համացային քերևարված բոլոր զինվորները պիտի սպաննվին, եթե բանակը զինվորական հարձակումներ կործե արսելի բարձունքներուն վրա։ Բազել քերևարված զինվորներու հարազատներուն գոչ ուղեց փակելու բոլոր ճամփաները, մինչև որ լուծում գտնվի զինվորներու թղթաձրարին։ Անբահանչեց ջշտել, ջնշել բեդության վրա, որբեսի բանակցի ժաբհատըլ Նուսրայի հետ եւ կործաթրե անոր բահանչքները։ Դեսակրության մեջ գոչ գուղվի բռնություն չկործաթրելու սուրյացի գաղթականներուն թեմ եւ ազատ արձակելու վերջերս ցերպակալված անձերը։ 19 վարգյան դևող դեսակրությունը բացահայտեց շարքմը երգիրներու ներառյալ Միացյալ Նահանգներու եւ Մալիի բանակցությունները իսլամական գազմագերբություններուն հետ։ Նուսրան գարձիկ հայտնեց, որ բանակցություններու քաղաքապարը մեր ժողը Հեզբալլան է, որ հնարած է բեդության հեղինակության շինձու հասկացողությունը։ Նուսրան հարց տվավ, թե ուր է բեդության եւ կառավարության հեղինակությունը, երբ երկրի բոլոր գլխավոր որոշումները գառնվին Իրանին գողմե։ Ժաբհատըլ Նուսրայի հրապարակած դեսակրությունը քննարկվեցավ քերևարված զինվորներու հարազատներուն կողմէ Դահրըլ Բայդարի եւ այլ շրջաններու ճամփաներու փակման արշավի ընթացքին։ Բեյրութը բեկային գաբողով այդ Լեռնանցկը դագավին գմնա փակ։ Զինվորներուն հարազատները լարած են վրաններ եւ անիվներ կհրգիզեն փողոքելու համար կառավարական արհամար հանքին թեմ։ Անոնք իշխանություններուն գոչ ուղեցին բոլոր միջոցներով ազատ արձակելու զինվորները եւ սպառնացին թիմել մակլցողական քայլերու։ Հարազատներուն խոսքով, քանի մը դասնյակ զինվորի ցանկը կարևոր է, ուստի անհրաժեշտ է քերիներու փոխանակում իրականացնել։ Նշենք, որ քերիներու հարազատները նաեւ փակեցին հյուսիսային Խալամուն շրջանի մայրուղին Զահլե Թերշիշ ջամփան, նույնիսկ Ֆարայան Բալբակի շրջանին գաբող Այուն Սիմեն Հադաս Բալբակ Լեռնանցկը։ Զինվորներուն հարազատները նաեւ նախարարներուն առաջարկեցին իրենց զավակները 1 օրվան համար քերևարված տեսնել, իմանալու համար այդ երևույթին պատճառած ցավը։ Նյու Յորքի մեջ դեղի ունեցավ Լիբանանին զորակցող բեդություններու հերթական ժողովը՝ Մագի ընդհանուր քարտուղար Բանկի Մունի եւ վարչապետ Թամամ Սալամի գլխավորությամբ։ Նիստի ընթացքին քննարկվեցան Լիբանանի քաղաքական եւ ապահովական խնդիրները։ Մասնագետները շեշտեցին բեդության հաստատություններուն աշխատանքը ամրապնդելու կարևորությունը, սակայն մտահոգություն հայտնեցին նախագահական թիրքի դադարությամբ։ Անոնք Լիբանանյան քաղաքական խմբակցություններուն գոչ ուղեցին առաքացնելու նոր նախագահի ընտրությունը, դադարեցին նահապետչական գործողությունները եւ զինվորներուն քերեվարումը, ինչպես նաեւ ծայրահեղական խմբավորումներու կորձաթրած բռնությունները եւ հարցագումները։ Միջազգային կողմեր շեշտեցին Լիբանանի ազատ գացուցման քաղաքականությունը կորձաթրելու կարևորությունը, նաեւ գոչ ուղեցին հանձնառում մնալու Բաբդայի հայդարարության։ Ժողովականները ողջունեցին Լիբանանյան բանակին եւ ապահովական ուժերուն թերագադարությունը եւ իրենց զորակցությունը հայտնեցին զինված օրինական ուժերուն։ Մագի ընդհանուր քարտուղար Բանկի Մուն շեշտեց բանակին կարողությունները ամրապնդելու կարևորությունը եւ ողջունեց ցեղուտական նյութական օժանդակությունը։ Զրուցակիցները անդրադարձան Լիբանան ապաստանած սուրյացի գաղթականներու խնդիրներուն, մտահոգություն հայտնեցին անոնց TV բազմացումով։ Վարչապետ Սալամ նախաբես Նյու Յորքի մեջ արդասանեց Լիբանանի խոսքը, որուն մեջ անդրադարձավ երկրի թիմակրաված գլխավոր խնդիրներուն՝ շրջանային գացության հետևանքով Լիբանանի մեջ առաջացած անգայունության, սուրյացի գաղթականներուն թղթաձրարին, ծայրահեղականության թեմ պայքարին եւ զինված ուժերուն զորակցելու կարեւորության։ Նյու Յորքի մեջ Սալամ դեսակցեցավ Իրանի նախագահ Հասան Ռուհանիի հետ, ներկայությամբ հարդակին գործած նախարար Ժբրան Բասիլին եւ զույգ երգիրները ներկայացնող պատվիրակություններուն։ Ժողովականները քննարկեցին Բեյրութ, Թեհրան երկկողմանի հարաբերությունները եւ շրջանային զարգացումները։
Хай, Кагакаган, Ерек, Кусак, Цутюн, Нерули, Пананьян, Марминер, Нахорейн, Рабарагетин, Хагорта, Крутюн, Ворун, Мечтадабар, Децин, Деж, Зори, Серпот, Нахадагати, Герец, Вогор, Занума. Минч, Хай, Жоговурт, Габадрастави, Воке, Гочелу, Хайот, Сераспанутян, Харирамьяга, Воджраин, Церк, Ергарецав, Деж, Зори, Меч, Агана Харелов, Серпот, Нахадагати, Герецин, Еванур, Гицкат, Навохтан, Карана, Урга, Хангчин, Хайот, Сераспанутян, Пазматив, Нахадак, Неру, Аджин, Нера. Хай Каракаган Ерек кусакцутюнера хсторен гтадабарден айс аганахарума мегнелов хайучян хамар серпоц нахадагати герецво нергаяцуцац парояган ев хорхртанашаган аржекен ев гочкуген мичаскайн энданикин амменен арак мичоцин шаржелу тадабарделу хамар вожрайн айс арарка хай каракаган ерек кусакцутюнера наев гочкуген тркаган бедутян санцелу вожракорцнера мегнелов анонс хет ирунецац габерен ангах айсписи араркнеру меч ирунецац ухаги Те Анураги, Бадасханат Вутенен. Միջազգային ташնագից ուժերը շարունակեցին իրենց հարձակումները Իրաքի և Սուրիո մեջ, թիրախնդրելով ծայրահեղականներու թիրքերը։ Ընդհանուր առմամբ արշավի սկիզբեն ի վեր օթային և հրթիռային հարձակումներուն թիվը հասավ 240-ի։ Առ այդ Միացյալ Նահանգներու զինված ուժերու բեդերու Միացյալ Կոմիտեի նախագահ ժեներալ Մարտին Դեմսի գարձիկ հայտնեց, որ իսլամական բեդություն ծայրահեղական խմբավորման ահապեգիչներուն հաջող հագահարված դալու համար միայն օթային հարձակումները բավարար չեն։ Անհրաժեշտ է նաև ցամաքային գործողություններ ու իրականացում Իրաքի և Սուրիո տարածքին։ Ան նշած է, որ թեև օթային հարձակումները, որոնք կհասցնեն միջազգային հագաահապեկչական կոալիցիայի անդամ երկիրներ ու ռազմական օդուժը, Միացյալ Նահանգներու գլխավորությամբ ապացուցած են իրենց արդյունավետությունը և արդեն իսկ սկսած են ոչնչացնել իսլամիստներու ենթագառուցվածքները։ Այնուամենայնիվ, ասիգա բավարար չէ։ Դեմսիի գարձիկով անհրաժեշտ է ընդունել քաղաքական որոշում, իսկ Սուրիո և Իրաքի մեջ ցամաքային գործողություններու իրականացում։ Թուրքիո նախագահ Ռաջեփ Թայիփ Էրդողան հայտնած է Սուրիո օթային տարածքը մասամբ փակելու անհրաժեշտության մասին, երկրի որոշ շրջաններու անվտանգությունը ապահովելու նպատակով։ Էրդողանի խոսքով այս հարցը արդեն քննարկված է Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամայի և փոխնախագահ Ջոզեֆ Բայդենի հետ։ Բացի այդ, Թուրքիո նախագահը հանդես եկած է թուրք-սուրիական սահմանին անվտանգության կոդի ստեղծելու նախաձեռնությամբ, Սուրիայեն փախստականներու անվտանգ դեղաշարժը ապահովելու նպատակով։ Թուրքիո նախագահը միջազգային հանրության գոչ ուղղած է բայկարելու, ինչպես իսլամական բեդություն կամ Դաեշ ծայրահեղական խմբավորման, այնպես էլ Բաշար ալ-Ասադի վարչագահքին թեմ։ Եմենի մեջ պատերազմող Հաուսիներու և Կառավարական ուժերուն միջև այսօր նախնական համաձայնագիր մստորագրվեցավ։ Ըստ համաձայնության հրատարակ պիտի հայտարարվի և կողմերը բանակցություններով սեղան պիտի նստին։ Նշենք, որ նախորդին մայրաքաղաքստան ամբողջությամբ անցած էր Հաուսի խմբավորման զինյալ ուժերու դիրաբեդության տակ, որոնք խզելով Եմենի նախագահության հետ իրենց համաձայնագիրը կրաված են ամբողջ մայրաքաղաքը և Եմենցի բարձրաստիճան պատասխանատուներու բնակարանները։ Գարկը եկավ Կատալոնիային։ Սպանիո Կատալոնիա ինքնավար շրջանի ղեկավար Արթյուր Մաս պաշտոնապես հայտարարեց Սպանիային անկախանալու հարցով հանրակրվեի գազմագերպման մասին։ Քվեարկությունը նշանակված է նոյեմբեր 9-ին։ Հանրակրվեի ընթացքին Կատալոնիայի բնակիչներուն առաջարկվի երկու հարցում. «Գուզեք, որ Կատալոնիան թառնա պետություն» և «Եթե այո, ապա գուզեք, որ Կատալոնիան թառնա անկախ պետություն»։ Կատալոնիայի խորհրդարանը սեպտեմբեր 19-ին հավանության արժանացուցած էր անկախության հարցով հանրակրվեի անցկացման մասին օրինակիցը։ Սպանիային առանձնանալու առաջին փորձերը ձեռնարկված են նախորդ թարու սկիզբը։ 1979-ին Կատալոնիային դրված էր ինքնավար շրջանի գարկավիճակ։ Եվ այժմ ծանոթումային ընդմիջում որմե ետք Հայաստանի ընդդիմության ցույցերը դսկսին։ Շարունակենք մեր հաղորդումը։ Ոչ իշխանական ուժերը շարունակեցին հանրահավաքները և Ափովյան են ետք երեք հանրահավաք կազմագերպեցին Հրաստանի մեջ, ուր ժառանգություն խմբակցության պատգամավոր Արմեն Մարդիրոսյան պահանջեց իշխանափոխություն։ Հայազգային կոնգրեսի փամփեր Արման Մուսինյան իր գարկին ասավ, համաժողովրդական այս սպազմությունը ոչ իշխանական երեք ուժերուն առաջնորդությամբ գսկսի գործընթացը, որուն ավարտը անգասկած գլա նախագահ Սերժ Սարգսյանի և անոր հանցակործ վարչախումբի հերացումը քաղաքական ասպարեզեն։ Փառքավաջ Հայաստանի Նաիրա Զոհրաբյան ելույթի առյուծի բաժինը նվիրեց Սարգսյանի նախաձեռնած սահմանադրական փոփոխություններուն։
Մեր երկրի խնդիրը այսօր այս իշխանությունն է, որ սահմանադրական փոփոխություններով գուզել-ուզել իր վերարտադրության խնդիրը, ասավ ան։ Ընդդիմադիրները հանրահավաքի ընթացքին խոսեցան նաև իշխանության կողմից գործադրված ճնշումներու մասին։ Հայաստանի կոնգրեսի պատգամավոր Լևոն Զուրաբյան հայտարարեց, թե Գոդայքի մարզբեդը անցամբ ղեկավարած է ժողովրդին վախցնելու կորձը։ Հանրահավաքի առաջին շարքին գանկնած Կարիմը գիներ բարբերաբար ընդհատեցին ելույթները, բահանջելով հեռանալ Հրազդանեն և ասելով, որ Սերժ Սարգսյանը իրենց ընդրած նախագահն է։ Աշխատանքային այցելությամբ Միացյալ Նահանգներ գտնվող Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան հանդիպում ունեցավ ՄԱԳ-ի ընդհանուր քարտուղար Բան Քի-մունի հետ։ Զրուցակիցները քննարկեցին հարավային Կովկասի գայունության և անվտանգության վերաբերող հարցեր։ Սարգսյան Բան Քի-մունին ներկայացուց Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ ղարքավորման փանակցային գործընթացի վերջին զարգացումները։ Սարգսյան նաև վերահաստատեց Հայաստանի պատրաստակամությունը շարունակելու աշխույժ ներգրավվածությունը ՄԱԳ-ի և անոր գառույցներու գործունեության։ Նյու Յորքի մեջ Հայաստանի նախագահը այցելեց նաև Սուրբ Վարդան հայ առաքելական եկեղեցի, ուր ձաղիկներ զետեղեց մեծ եղեռի զոհերու հիշատակը հավերժացնող հուշարձանին առջև։ Այնուհետև անհանդիպում ունեցավ Նյու Յորքի և Նյու Ջերզիի հայ համայնքի ագանավոր համայնքային գործիչներուն հետ։ Պաշտոնական այցելությամբ Չեխիա գտնվող Հայաստանի ազգային ժողովի փոխ նախագահ Էդուարդ Շարմազանովի գլխավորած պատվիրակությունը հանդիպում ունեցավ Չեխիո ձեռագույնի նախագահ Միլան Շտեխի հետ։ Հանդիպումին կողմեր անդրադարձան Լեռնային Ղարաբաղի հակամարտության, նշելով, որ հիմնախնդրի բացառապես խաղաղ ղարքավորման կողմնակից են։ Շարմազանով Շտեխին առաջարկեց Չեխիո խորհրդարանի մեջ քննարկել հայոց ցեղասպանության դատաբարտման հարցը։ Աննաև Չեխիո ձերագույդի նախակահը հրավիրեց մասնակցելու ապրիլ 22-23-ին Երևանի մեջ գայանալիք ընդեմ ցեղասպանության հանցակործության խորակիրով համաշխարային համաժողովին։ Թուրքիո խորհրդարանի նախագահ Ջեմիլ Չիչեք հայտարարեց, թե Թուրքիա հնարավոր ամեն ինչ կատարած է 1915 թվականի թեփքերու հետաքննության համար։ Ըստ Չիչեքի, Անկարա միջազգային հանրության առջև բացած է իր արխիվները 1915-ի թեփքերու հետաքննության համար։ Անոր խոսքով, եթե ոևէ մեկը փապակի գրգին հետաքննել 1915-ի թեփքերը, ապա Անկարա պատրաստ է համատեղ հանձնան ժողովը ստեղծել և անհրաժեշտ օգնություն ցուցաբերել։ Սակայն թուրք շարքը հետազոտողներ հայտարարած են, նաև հոդվածներ գրած են թրքական փակ արխիվներու մասին։ Օրինակ, Օկտայ Օզելը ռադիկալ թերթին մեջ հրապարակած իր հոդվածով ապացուցած է, որ Թուրքիո բոլոր արխիվները չէ որ բաց են։ Թուրքիո հիմնադրամներու գլխավոր խորհուրդը որոշում տված է շուրջ 42.000 քառակուսի մետր տարածք վերաթարցնելու հայկական Սուրբ Փրկիչ հիվանդանոցի հիմնադրամին։ Հայ համայնքին վերաթարցված տարածքին մեջ կմտնե նաև Բոլսո Զեյթիմբուռնոյի մարզաթաշտը։ Հայկական սեփականությունը հիմնադրամին վերաթարցնելու վերջնական որոշումը դրված է այս դարվան 22 հունվարին, սակայն Զեյթիմբուռնոյի քաղաքապետարանը թադարանին մեջ փողոքարկած էր որոշումը, պատճառաբանելով, որ տարածքը հայ համայնքին վերաթարցնելու որոշումը հագաօրինական է։ Այդուհանդերձ թադարանը չէ բավարարված Զեյթիմբուռնոյի քաղաքապետարանի հայցը տարածքը ցկելով հայ համայնքին։ Սուրբ Փրկիչ հիվանդանոցի հիմնադրամի ղեկավար Պետրոս Շիրինոգլը նշած է, որ գուզեն իրենց վերաթարցված և շուրջ 150 միլիոն դոլար արժողությամբ տարածքը օգտագործել ամենեն արդյունավետ ձևով։ Ըստ Շիրինոգլեի, այդ տարածքին մեջ ամենայն հավանականությամբ պիտի գառուցվի Արևդուրի Գետրոն, Բանթոկ կամ Իչևանադուն, իսկ ատկես ստացվող եկամուտը պիտի օգտագործվի հիվանդանոցին և համայնքին գարիքներ հոգալու համար։ Ադրբեջանի արտաքին գործոց նախարար Էլմար Մամեդյարով ելույթ ունենալով ՄԱԳ-ի քերակույն ժողովի 69-րդ նիստի ընթացքին այլ հարցերու կողքին անդրադարձած է անշուշտ Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Ան անգամ ևս մեղադրած է Հայաստանին Ադրբեջանի դարածքի ավելի քան 20%-ը բռնակրավելու, ՄԱԳ-ի քերակույն ժողովին մոլորեցնելու և ՄԱԳ-ի ապահովական խորհուրդին ընդունած փանացևերը չկատարելու համար։ Ադրբեջանցի պաշտոնյան հայտնած է, որ Ադրբեջան հանդես կգա Ղարաբաղյան հակամարտությունը փանակցություններու ջամփով ղարքավորելու օգտին։ Էրդողանը ևս հերթական անգամ հայտնած էր ստատուս քվոյի անընդունելության մասին մատնանշած է Մամեդյարով։ Եվ այժմ հաստելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Ջաբհաթըլ Նուսրա նոր սպառնալիքներ կներկայացնել լիբանանցի զինվորներու նոր տեսակությամբ։ Լիբանանին զորացող խմբավորումը կբահանջեն նոր նախագահի ընտրություն։
240 հարձակումներ, ծայրահեղական գազմագերգություններ ու թիրախներուտ է։ Եվ այսպիսով գավարդենք այսօրվան մեր լուրերու հաղորդումը, վաղվան լուրերով ձեզի գնգերակցի Շիրազ Ջերեջյան, իսկ մինչև մեր հաջորդ հանդիպումը, ցտեսություն։